Kuwait nirindech, despanatuna. Steg mitech, zvizda huranotzer, ete ishek soveti wacht. Eto darav, gelchavor shtabe, hima incha chigidem, chishnasats. Umeatel steg hetakir khandak kar, ete harmar kangnak. Chach kangnatsin, klavsins. Nachadu chishtam. Aha. Верши կանգնեցինք։ Հիմա նա դանդաղ։ Եբացեմ պատոնը նկարենք։ Չէ, չեմ կարա այդքան թեքվեմ։ Ես կարա։ Այն շենքին կծակառույց արեցին ու ինչքան վաղտա գրածա վաճառվում է։ Հա, այս շինարարական կազմակերպությունն էր այդտեղ, իրանց օֆիսներ, հետո սարքեցին։ Ոչ չի վաճառվում։ Ու դուրս են գալիս Ազատության ուղղը նշանս։ Դստեղ էլ հիշում եք աչի վրա էլիտանս առանձնատների ռայոնա։ Այստեղ շատ լավ ծառուղի համար է լինում, ոնց լավ հով է լինում այս ծառերի։ Կանաչ։ Երնեք քեզ ոնա այդ ուժը։ Ծառերը քեզ ավելի են հետաքրքրում, քան առանձնատները։ Էն հələտես ինչ շինարարություն է գնում հզոր։ Էս նորություն է, գիտես, ինչ նոր ռայոն է, էլի սարքեցին մեծ, մեծ տարածք է, էլի նա փոքր չի էլի։ Էս մուտքն է։ Այստեղ ես մի հատ նայեմ, հա, միշտ խառնում եմ, հա։ Մեզ դեպի Տերան է պետք։ Գնացինք։ Ես պաստորեն ես դուրս եկա հին ճանապարհի վրա, Սարավանջի է կոչվում։ Պրինցիպի են մշնել է Սարավանջի կոչվում։ Այ հենա նոր ճանապարհը։ Ես դու հասկացաք Հեման ընդհատ շփոթում, որտև հետո նա անգնում է ձախ, բայց մտնելուց աչա պետք մտնել։ Ես նորքն արմեն։ Հա։ Ես ինչ մեծ-մեծ շենքեր կա նոր։ Պաստորը նա նոր ուշադրություն դարձրեց, այդքան նայել եմ։ Մենք Տերյանի վրա ենք, Գորյունի հետ Խաչմերուկն է, նախկին Կիրովը։ Պոլիտեխնիկա անցանք։ Երևի ուսանողներն են, չէ՞։ Հա, բժշկական է ուսումնարան։ Հա, համ ուսումնարան, համ։ Դստեղ շատ են այս ուսանողական հիմնարկ ձեռնարկություններ։ Նախկին տպարանը այն պատերը ասես քերեցին ու չեն շտապում ռեմոնտով։ Դե աստիճանաբար, տես այնա դրած է։ Ել չեմ կարող այն այդ խառաչը։ Ճիշտ ասեցի։ Լրիվ։ Այստեղ ես թեքվենք Իսահակյան։ Այսօր քաղաքապետարանը ստեղան է, ստեղ նախատես է կանգնելու Հակոբ Մեղապարտի մոտ։ Այս սրճարանները գիտեք, կամանց-կամանց աժվայր, հա, կենթանանում են սրճարանները, լուսերն են միացրել։ Ոնց է կոչվում, Տերրացա։ Տերրացա, հա։ Ես ունեմ, պիցանես նույն ձևի գրած, ցե ենք կարդում երկու ձեյով։ Այս լուսերը ինչ-որ, հա, շատ վառոց են։ Երևի կամանց-կամանց պատրաստվում են բացմանը։ Հա, ինչ-որ տոնական, այնտեղ մեծոն է, այն ակումբ է։ Մենակ ես այնտեղ կարդում։ Հա, այնտեղ էլ է գրաշտիշտը։ Ավելի մեծ է Երևանում։ Հիշում եք Հախվերջանի համերգն է այնտեղ եկել, Ջորջի հետ։ Հա, բայց մի անգամ էլ Ալիսի ծնունդն ենք էստեղ արել։ Բայց ճիշտ է, հա։ Անտեղ մնաց Տերյանը, ստեղ
ասեմ էլի նախտին զուգարաններ, դենում եք ինչ սարկեցին տեղը։ Այս ինչ մեծ չէ, սենց որ լավ մեծացար, չէ, կամաց, կամաց։ Միլամանը շատ լավն էր, դու չես եղել, ես Բայց ոջախ բան էր գրած հանել են։ Կարո՞ղ է այդ քո ասած մելոմանը սաղին կուլա տալի։ Սպասի, հանա այդ, այս կաֆեն լրիվ դատարկ է, սաղ վերացել է ոջախը։ Ոջախից առաջ ոնց էր կոչվում։ Տրիումֆ չէր։ Սաղ վերացել է, այդպես բան։ Լավ, համառը կգա կիմանանք։ Օպերայում էլ չէ, ոչ միան չվերացավ ոնց էր։ Մի քիչ լորերը տականան, արդեն կարան գնանք, տեսնենք, համոզվենք, ինչապով վերտեղ։ Հիմա ցուրտա գնալու համար։ Դե ցուրտա, իրանք բոլորը փակ են, չգիտես, որը փակվելա, իսկ որը… Չէ, դե որ մաքրում են, նա մաքրում է, էլի։ Ընդեղ էլ Արագաստնա։ Հիշում եք, պարուսը։ Ստում այս պարուսը, որ փակվել, ավելի լավ կլիներ։ Այդ ամառը դրանց երաժշտությունը սպանում է։ Դու փակվելու կողմնակից ես։ Հա, անճաշակ երաժշտություն։ Շինարարությունն էլ որ գնում է, հիշում եք, Մաշտոցի կողմից է, նախկին հանրակացարան, հետո ակադեմիայի հյուրանոց և այլն, ու հասանք դրամատիկական թատրոնին, այս տերասայի հետևն է։ Գևորգ Քոչար փողոցն է, այն փողոցը, դիվախ չմամխի ասում էին Լուշկովի։ Հա, ալի է Լուշկովը, սկզբից է տենց անվանեցին, հետո էրև ումա… Բայց անվանումն էր իրոք, թե ժողովրդն էր տենց ասում։ Չէ, անվանումը այդպես էր, հետո փոխեցին, մտածեցին փողեր դրե ինչ էր արես, տեսախ, գախնի իրարից խոսալով, ես մեր հնդիկ ընկերները, հետաքրքիր է, չէ՞, բոտասով է, էլի, հնդկական հագուստով, ահա, զանգ տվեցին։ Այ այն մի շենքը, Գևորգ Քոչարի վրա, այդ կենտրոնական ընտրական, հետո ոնց է չեմ անում, մի խոսքով հասկացաք, այդ ձայները հետև են հաշվում ընտրությունների, ես էլ Աբովյանի անվան դպրոցը, ես Անայիտը խոսալը պրծնի գնանք, ստեղ միշտ շատ մեծ քանակի մեքենաներ են ըլնում կանգնած, ես էլ ամենաշատը չի, ու այս մայտնել իրանք են ինձ հիմա քանդել, պիկ վախտերը բարձանում ստեղել են կանգնում։ Ես էլ Աբովյանի անվան, համար երկուսն է։ Հիմա ձեզ հարց եմ տալի, համար մեկը որն էր, դե ասեք։ Հեշտ հարց ես տալի, շատ։ Հաստատ։ Իհարկե։ Հանեմ հարցը։ Այդքան էլ հեշտ չի։ Ասեմ, ով որ ես ինչ դպրոցում ասովորում, իրանք թող չգերեն։ Հա, ճիշտ է, անունները… Չէ, էլ մի ասեք, իմանան, որ նա համար մեկը, ու սիրուն են ես ծարերը։ Ու այդ ագրավների բները, չէ։ Շատ են, չէ, ես բները։ Կակ մնոգը վ գնյոստ վարոնի։ Այս սենց, Մոսկովյան լիջը երկե կնացադեր, անայդ, բայց մենք էլի տեղ ունենք գնալու կաղը, թողենք ընդեղ նկարենք, ստեղ գործը պրծնենք, վրջունը կարենք։ Գնանք։ Եկանք Թումանյան Հանրապետության, Հանրապետությանը նախկին Ալավերդյանն է, այսը Ալավերդյանն է, իսկ
Թումանյանը դեպի Խանջան ու Գետար, այս անտինային շենքը, այս Ալավերջանը դեպի Սայատնովը ասենք, թե այս էլ մի վաղ տես ոնց էր այստեղ շենքը կոչվում, Ռենգեն ինստիտուտ, հետո այսենց երեսա պատեցին Տրավերջինով գեղեցիկ, սեփականաշնորեցին, Արշին բանկի ինչ-որ բաներիցա, ստեղ մի վաղ նախարարություն ուներ, մշակույթի, եթե չեմ սխալվում, բայց ահագին շուտ։ Բավջետը ներքև արն էր, եթե վշնատով ասլով։ Արը, այը իմա ինչ հանդեղ։ Այը շենքն էր արա։ Հա, բանկա, մել այդ բանկ, արի տեղը։ Հավ, ես այն կոմ եմ գնում կնայել կարելի մանրամասն։ Սենց Թումանյանով գնանք մեզ այդ բիզնես կենտրոնն է պետք գործանդեղը, չէ, լրի մել այդ բանքն անել, ես կոմը հայրեն ագրած, ընդեղ չգիտեմ ինչով են, երեի պարսկով են, հա, ու անգլեր են, հա, արը ատեղ էր։ Արը ես տեղեր, հետո դրանց հետո ինչ-որ հակուստի խանուկ դարա, չիշտա, եթե չեն սխալվում պարսկական ինչ-որ, չէ, հետո, հա, ես էլ այդ բիզնես կենտրոնը ու Անայջան մեր ստեղ գործը երկար կրնի, արի մենք հրաժեշտանք, հա, ու հանգիստ մտնենք, այսա միջազգային բիզնես կենտրոն, հետ ընդամենը նշանակմա, որ վարձով են տվել տարբեր հիմնարկների։ Հա, հարկերով հանձրված է։ Լուրջ ծուսանակը ենց, որ կրցրած։ Ասենց հայ է, ես էլ վետարապես Թումանյանը, ընդեղ մի տեղ Թուրթուլի բուտք են էր մի վաղթ, ես ռայոն դրա համար էինք հաճախ գալի, թե անձնապես գործ ստեղ չէր եմ։ Այս ռայոնը միշտ ինձ դատակ էր, չէ, ես մասը փողոցին։ Հիմա էլ է համարանույն է, ուղակի բանա, մեքենաներն են սախտեղերը բեսան շատ։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։